տերորիստական հարձակում են ընդդեմ մեր պետության, ընդ որում հովանավորված այլ պետության կողմից։ Սա պարտավոր է պետությունը սրա հետ կապված փաստական նյութերը վերհանել եւ սրա հետևից գնալ։ Այսինքն այստեղ առանձին բռնի գործողությունների հակված մարդկանց առանձին գործողություններ չեն։ Սա կազմակերպված քրեական խմբավորում է, որն իր առաջնպատակ է դրել սահմանադրական կարգի տապալումը եւ այլ պետությունների շահերը սպասարկող նոր իշխանություն, ուրեմն պետության ղեկին բերելը շատ հստակ քաղաքական նպատակներով։ Սա ահաբեկչություն է, հովանավորված այլ պետության կողմից, եւ այս ձևակերպումով, այո, պետք է մեղադրանքը գնա եւ բոլոր ներգրավածները արդեն ըստ իրենց ներդրման, այսպես ասենք, պետք է ստանան իրենց պատժաչափերը։